Բարև ձեզ, այս տարի լրանում է հոկտեմբերի 27-ի ողբերգական իրադարձությունների 20-րդ տարելիցը։ Իրադարձությունները, որի ժամանակ հորթարանում գնդակահարվեցին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանը ու ևս 6 բարձրաստիճան պաշտոնյաններ։ 20 տարվա հեռավորությունից այդ իրադարձությունների մասին այսօր ամեկ պլյուսի տաղավարում կզրուցենք դեպքերին ականատես պատգամավոր Հայաստանի ժողովրդական կուսակցության փոխնախագահ Գրիգոր Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալություն մեր հավերի ընդունելու համար։ 20 տարի հետո կրկին վերլուծելով այդ իրադարձությունները, պարոն Հարությունյան, ինչ եզրանգման եկաք, ովքեր կազմակերպեցին հոկտեմբերի 27-ը և ինչու կազմակերպեցին։ Եզրահանգում միանշանակ հետևյալն է, որ կազմակերպիչներ եղել են, այսինքն այդ ստահակները չեն միայն, որոնք այսօր, որոնց մի մասը արդեն չկա, թե հանելուկային պայմաններում նրանք ուրեմն չկան այսօր, և մի մասը, որոնք այսօր նստած են բանտում, և ուչաստկովի այդ գնահատականը Ռոբերտ Քոչարյանի հենց այն գլխից ցույց է տալիս, որ այս գործը կազմակերպիչների մասով չի բացահայտվելու, և ասեմ, կազմակերպիչների մասով նաև այս գործը չի կասեցվել, այդ որ ասում են նոր հանգամանքների հայտ գալու դեպքում, նորից կարող են վերանայել, տենց բան չկա, այդ գործը չի կասեցվել, դուժորներից մեկն էլ ես եմ, ինձ ասենք կամ զոհվածների հարազատներին տեղակ չի պահվել, որ գործը կասեցվել է, այսինքն իրավապահ մարմինները այսօր էլ հանգիստ կարող են շարունակել, ուրեմն վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով այդ գործին ասաց նոր հանգամանք պետք է իր գա, նայված պետ նախկին պետ Արթուր Վանեցյանը, ուրեմն թյուրիմացության մեջ պետք չի գցել ժողովրդին, կարող է իրենք չէին տիրապետում այդ պահը, ուրեմն անջատված մասով այդ գործը չի կասեցվել, եթե կասեցված լիներ, ուրեմն պետք է հարազատներին, իրավահաջորդներին, պետք է տեղեկացվածներ, դուժողներին, այդում նաև ես, պետք է տեղեկացվածներ, որ գործը կարճվել է, գործը չի կարճվել։ Արեցին հոկտեմբերի 27 նպատակը քաղաքական երկու հզոր գործիչներին վերացնելն էր, իհարկե ես միանշանակ այդ կարծիքին եմ, որ խնդիր էր դրված գլխատելու ազգային ժողովը, որտեղ այնտեղ տեղակալներին էր նպատակային, ուրեմն սպանեցին, և վարչապետ Վազգեն Սարգսյանին, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանին, ուրեմն հեռացրեցին այդ ճանապարով, որտեղ ընտրությունները ցույց տվեց, միասնություն դաշինքի հաղթանակը, ընտրությունները ցույց տվեց, որ անցել են արդար ընտրություններ, որից մեկի մոտ կասկած չէր առաջացնում, և ընդհանրապես պետք է նայել, որից է դեպքից հետո կամ գործողությունից հետո ով է շահում և ովքեր են շահում։ Ովքեր շահեցին։ Շահեց Ռոբերտ Քոչարյանը։ Ինչպես շահեց, ինչով շահեց Ռոբերտ Քոչարյանը իր թայֆայով։ Նա նախագահ էր այնուամենայնիվ։ Ուրեմն նա նախորդիր նախագահ էր, նախագահ էր, բայց ինքը շատ լավ գիտեր, որ ինքը նախագահ չի, ինքը շատ լավ գիտեր, որ ժողովրդը իրեն չի ընտրել, ինքը շատ լավ գիտեր, որ 98 թվականին հաղթել է միանշանակ Կարեն Դեմիրճյանը, և ինքը հասկաց, ինքը գիտեր, որ ժողովրդը իրեն ատում է, և այդպես էլ 8 տարի ատեց այն ժամանակ, և մինչև հիմա էլ ատում է, այսինքն այս 20 տարիների ընթացքում, ուրեմն Ռոբերտ Քոչարյանին ատում է, և Ռոբերտ Քոչարյանը ամեն ինչ արեց, որպեսզի կազմակերպիչների մասով գործը չբացահայտի, նա անմիջապես գնահատական տվեց, որ սա ուչաստկովի գործը, այստեղ խնդիր չկա բան, բայց այստեղ շատ ասեմ ձեզ, մեկ խորհրդարանական հանձնաժողովի անդամ եմ ես եղել հոկտեմբերի 27-ի հարցերն ուսումնասիրող, հանձնաժողովի անդամ եմ եղել, և մենք հանձնաժողովը բավականին երկար ժամանակ աշխատեց, մենք հանդիպումներ, մի խոսքով, ինչ որ պետք էր արել էինք, և վերջնական եզրակացությունը հետևյալն էր, որ հոկտեմբերի 27-ը տեղի է ունեցել պատկան մարմինների թողտվության հետևանքով, և դրանից հետո։ Որ մարմինները և ինչ թողտվություն էր։ Ազգային անվտանգություն առաջին հերթին, պետական պաշտոնյաների պաշտպանության, այսպես ասած այդ կառույցները, և այն բոլոր մարդիկ, ովքեր պատասխանատու էին հոկտեմբերի 27-ի կանխման համար, որտեղ այս ժամանակը պարզապես չի երկում, այնտեղ շատ նրբություններ կան, հնարավոր էր կանխել, իհարկե հնարավոր էր կանխել, բարձրաստիճան պաշտոնյաններից, ուրեմն մայոր Էդիկի, Գրիգորյան Էդիկի և այն այդ սրիկայի հետ
սեղանի շուրջը նստած ժամանակ, այդ Սրիկան առողջության ժամանակ Նայիրի Հունանյանը ասել է կմտնեմ ազգային ժողովի։ Դա ոչ չեմ ուզում տալիս, այդ Սրիկան ասել է, ես մտնելու սենց բանանը։ Ուրեմն պատկերացնում եք, այս ազգային անվտանգության ուրեմն բարձրաստիճան, ուրեմն սպան, երբ որ նրա մոտ այդ փսիխոսակցությունն ալնում, այդ խոսակցությունը անպայման գնում զեկուցագիրը գնում տեղի հասնում։ Գուցե լուրջ չի ընդունել։ Այդպես բան չկա։ Այդպես բան գոյություն չունի։ Այդ մենք ենք այնպես մտածում, որ լուրջ է ասել, թե լուրջ չի ասել։ Նրանց համար ամեն ինչ լուրջ է։ Չի, դա իրանց աշխատանք։ Ո՞նց կարող է զեկուցած չլինի։ Զեկուցել է, ուշադրություն չեն դարձրել։ Բայց չէ՞ որ նաև փաստը կա, որ Գորիկ Հակոբյանը պապկան բերում է, ասում է, այս Նայիրին սա է։ Կարեն Դեմիրճյանի ուրեմն այդ բաներից հետո, այդ սենյակում, հա։ Ռոբերտ Քոչարյանն է ցույց տալիս, որ հիշում եմ։ Հա, գործ ու այդ պապկան կորում է, մա չկա։ Այսինքն նա եղել է ազգային անվտանգության, ծառայության հսկողության տակ։ Նայիրի Հունանյան, այո։ Հա, այդ հսկողության տակ։ Համագործակցել է նաև ազգային անվտանգության հետ։ Հետո ուրիշ հարց կա։ Աշխարհում տես բան չկա, որ տերորիստի հետ բանակցությունների մեջ ես լինում և դա չի ձայնագրվում։ Ռոբերտ Քոչարյանի մասին է խոսքը։ Իհարկե։ Ռոբերտ Քոչարյան բայեղի ժամանակ հետ է հանդիպել, ինչ են խոսացել, ինչի մասին են խոսացել, ինչ երաշխիքներ ա տվել, ոնց ա ստացվել։ Եվ հաջորդը, դատաքննության ժամանակ մեր պաշտպանները տասնյակ միջնորդություններ էին ներկայացնում դատարանին, տարբեր հարցերը, բոլորը մերժվում էր։ Այսօր Քոչարյանի այդ պաշտպանները դժգոհում են, բողոքում են, բամեր միջնորդությունները մերժվում է։ Այդ հետ գնացեք, հիշեք, դուք ինչ եք այս տարիների ընթացքում, ինչ եք դրել այս ժողովրդի գլխին, Քոչն ու Սերժը։ Այս ոնց է եղել, այս ինչ դատական համակարգ եք ստի, իրանց ստեղծած դատական համակարգն է, չէ՞։ Մի խոսքով, այդ ինչքան միջնորդություններ մենք, այդ միջնորդության նպատակը ո՞րն է եղել, կազմակերպիչների մասով ինչ որ բացահայտումներ անել, սա է եղել նպատակը, բոլորը մերժում էին, լկտի ձևով։ Եվ դա ձեզ եզրահանգելու տեղիք է տալիս, որ ինչ։ Ես ասում եմ ազգային ժողովի խորհրդարանական հանձնաժողովը, եկամ եզրակացության, որ հոկտեմբերի 27-ը տեղի է ունեցել պատկան մարմինների թողտվության պայմաններում, նրանց մեղքով, չեն կանխել։ Այդ ոնց եղել, այդ ինքնաձիգները այդ ոնց մտցրեցին ազգային ժողով, ինչ ճանապարհով։ Պահակակետով չէ, ասում է, որ դա իր բաճկոնի տակից կախտված ես մտել եմ ազգային ժողով։ Սուտ է ասում, նրա մոտ բան է եղել, ատրճանակ է եղել միայն, այդ չի հարցը։ Այնտեղ բայց քանի ավտոմատ կար, այդ տենց բան չի լինում, որ գան մի անգամից մտնեն։ Քնչական ծառայության գործունեությունից կար դժգոհություն, որ մինչև վերջ չի հետաքննել, չի ուսումնասիրել։ Չեն թողել Գագիկ Ջանգիրյանի գլխավորությամբ, չեն թողել։ Իհարկե չեն թողել։ Գագիկ Ջանգիրյանին հեռացրեցին։ Արամ Սարգսյանին հանելուց հետո անմիջապես այդ գործը կասեցվեց, այսպես ասեց։ Իսկ Արտակին գործոնի ազդեցությունը որքանն է եղել, Արտակին գործոն, գիտեք, ես այսօր չեմ կարող ասել, եւ որովհետեւ մեկը չի կարող ասել, թե եղելա թե չի եղել։ Այդպիսի բաներ ասելու համար պետք է քննություն լինի, հիմնավորում լինի, հենց այնպես չէ բոլորը։ Բայց նորից եմ կրկնում, այն ինչ որ իշխանությունները ամեն ինչ արեցին, որպեսզի նախաքննությունը և դատաքննությունը գնա ուչասկովի ուղղությամբ, այդ միանշանակ։ Բայց ոնց եղավ հանկարծակի այդ մարդիկ, այդ լուրջ վկաները, բոլորը մեկ Ամերիկա թռավ, մեկը Եվրոպա թռավ, գնացին, այնտեղ հոգի են մահացել են։ Հա, մահաց։ Այդ բաներից մեկը, այդ հացագործներից մեկը, որ բանտում իբրե էլեկտրահարվել է, մենք հանձնաժողով մենք գնացել ենք տեղում, նայել ենք, ծիծաղել է այնտեղ, այնտեղ ուրեմն իբր թե ինքը հոսանքին կպել է, այնտեղ պլիտակար այնտեղ էլեկտրասալիկ, իբրե գլուխը կպել է կարավաթի երկաթին, չէ, և պատահական ձեռն էլ կպել է, ինչ ձևով ուզում էինք ցույց տանք, որ տեսնանք ատեղից ատեղ հնարավոր է, Բերիկյանը մեր մեջ ամենաբոյովն էր, ֆիլարետը, ասենք լմդ փորձի էլի, գլուխը հասնում է դերկաթին, դա հնարավոր չէ,
Այսինքն 8-9 մարդու ներկայությամբ այդ ոնց է էլեկտրահարվել մահացել, որ չեն կարողացել փրկել։ Պարոն Հարությունյան, հիմա հոկտեմբերի 27-ին կամ մեկը բանտում կախվելա, քանի հոկու մարդու ներկայությամբ քերի։ Իսկ ոնց է եղել։ Վերաբացելու մասին հայտարարություններ են կոչել, հնչում դուք եւս ձեր խոսքով։ Պահանջում ենք, ոստի, մենք միշտ պահանջել ենք ու հիմա էլ պահանջում ենք։ Բազմապես գիտեք ինչ, հիմա այսօրնից մենք հասկանում ենք, այնպեսի ժամանակ է հիմա։ Ես իսկ իշխանություններին չեմ կարողանում մեղադրել, որովհետեւ այնքան հանցագործություններ են արել ֆինանսական, տնտեսական, եւ այսօր ամբողջ այդ կառույցները զբաղված են այդ գործերով։ Զբաղված են այդ գործերով։ Ես հասկանում եմ, ֆիզիկապես հնարավոր չէ այդ բոլորը բան։ Բայց ես համոզված եմ, որ մի քիչ բանը հունի մեջ ընկնեն, մի քիչ թեթևանան, այսպես ասած, այս հոկտեմբերի 27-ին պիտի անդրադառնան, որովհետև առանց մարտի 1-ի եւ հոկտեմբերի 27-ի բացահայտման մենք ապագա չունենք։ Տեսեք, մարտի 1-ի գործի դեպքում զոհերի հարազատների պաշտպանները ասում են, որ դժվարություններ կան հատկապես սպանողների, սպանություն կատարողների, կրակողների բացահայտման դեպքում, որովհետև բազմաթիվ, այո, կարևոր փաստեր չհասցրել։ Այս դեպքում գոնե գլխավոր մեղադրյալը Նայիրի Հունանյանը բանտում է։ Ձեր կարծիքով ավելի հեշտ կարող է այդ դեպքում բացահայտվել Նայիրի Հունանյանը, կա կարող են քննել նրան, թե արդենի վիճակի չէ, որտեղ տարբեր խոսակցություններ են պատտվում, որ նա հոգեկան հավասարակշռությունը այն չի։ Ես չեմ կարող փաստել այդպեսի բան, բայց ամեն ինչ հնարավոր է։ Բա մենք որ ասում ենք պետք է քննություն գնա, ինչի՞ համար։ Ինչի՞ միայն հենց Նայիրին, շատ բաներ կա այնտեղ։ Նույն այդ կառույցները, որոնք պատասխանատու են, որ այդպես բարձ իմիջալուց ասեմ, նրանք բոլորը, ովքեր որ պատասխանատու են այդ անվտանգությունը ապահովելու համար, ընդհանրապես, որպեսզի այդ հոկտեմբերի 27 չլիներ, նրանք բոլորը պաշտոնական ռաշխաղացում են ունեցել։ Բոլորը։ Գորիկ Հակոբյան, Սերժ Սարգսյան, Սերժ Սարգսյան ազգային անվտանգության այն ժամանակ նախարար էր, չէ՞։ Այդ օրը կաթողիկոսի ընտրություն էր։ Այո։ Ես միասն։ Այդ օրը այդ մասշտաբի միջոցառում է մեր երկրում կաթողիկոսի ընտրությունը, որը ցանկացած պրովոկացիա կարող է լինի ճշնամական երկրներում, մեկ շրջապատված ենք բան։ Այսինքն այդ օրը ազգային անվտանգության, ուրեմն, նախարարը իմ հասկանալով պետք է լինի Երևանում իր կաբինետում նստած եւ վերահսկենի տամբողջ։ Ինքը հորադիզում էր, խոզեր խփում, ինչեր անում, չգիտեմ, որս էր անում, ինչեր անում այնտեղ։ Մեկ այդ հարցը չի տալիս Սերժ Սարգսյան։ Դու ազգային անվտանգության նախարար ես եղել, այդ օրը կաթողիկոսի ընտրությունը, բավական բազմաթիվ հյուրեր են եկել դրսից, ամեն ինչ կարող էր լինել։ Դու ինչ գործ ունեիր այնտեղ այն սահմանում այնտեղ։ Հորադիզում, որս էր գնացել։ Կա, չէ՞, հարցը, պատասխանի։ Կամ Ռոբերտ Թո պատասխանի, ինչ էր խոսում Նայիրի հետ, ինչի մասին էր խոսում։ Տեսեք, ոչ շատ երկար ժամանակ առաջ լրատվություն եղավ ու նաև վարչապետի մակարդակով էլ, վարչապետն ինքը հայտարարեց, որ ազգային անվտանգության ծառայությունից բավականին կարևոր փաստաթղթեր են դուրս բերվել կամ ոչնչացվել եւ այլն։ Հոկտեմբերի 27-ին վերաբերող նյութեր նույնպես զեկուցագրեր կամ ինչպես դուք նշանցիք Նայիրի Հունանյանին վերաբերող այդ թղթապանակը կարող է ոչնչացվել են եւ դժվար է արդեն հասնել կազմակերպիչներին կամ բուն մեղավորներին։ Չի բացառվում։ Այնուամենայնիվ ես մի բանում համոզված եմ, իմ անձնական կարծիքն է դա, որ եթե Նայիրին իրենց համար վտանգ, այսպես ասած, ներկայացներ այդ փաստաթղթեր, հիմքեր, ինչ որ դուք ասացիք, եթե լիներ, նա կենթանի չէր լինի հիմա։ Ամեն ինչ արել են, որպեսզի չբացահայտի։ Եվ նախաքննության ընթացքում, և դատաքննության ընթացքում ամեն ինչ արել են, որպեսզի ոնց որ մարտի 1-ի դեպքերը, չէ՞, 1600 փամփուշտ փոխել են։ Պատկերացնենք դա ինչ հանցագործությունը։ Պետությունը, ուժային կառույցը, քնչական մարմինը 1600 փամփուշտ փոխել է։ Ես մենք հենց այնպես ասում ենք 1600, մեկ փամփուշտ փոխելու համար մարդիկ պետք է 20 տարի գնան նստեն, որտեղ պատը փաստացի ապացույցը, ու իրենք էլ գիտեք ինչ է, ամբողջ օր ասում են, բա գնացեք քննություն կատարեք, թե ովքեր են սպանել այդ մարդկանց, ովքեր են սպանել, իշխանություններն են սպանել,
Ովքեր են կրակել։ Կապ չունի, թե անձամբ իրենք կրակել են, թե չեն կրակել։ Իրենց հանձնարարությամբ, իրենց թողտվությամբ, իրենց քայլերով սպանել են այդ մարդկանց։ Ընդրություններ կեղծելով սպանել են այդ մարդկանց։ Բա մինչև այդ կար նաև 2003 թվականի, 2004 թվականի ապրիլյան դեպքեր, քանի մարդ տուժվեց, մեր ժողովուրդը, մեր ակտիվիստները, ինչքան տուժվեցին։ Բա մի անգամ չէ, սամադրական դատարանը որոշում կայացրեց, որ Ռոբերտ Քոչարյանի վստահության հանրաքվեն պետել մի տարվա ընթացքում։ Բա ինչի՞ մեր ժամանակ չէ, այդ սամադրական դատարանը թող մի հատ լապողոքի։ Բա ինչի՞ վստահության հանրաքվեն չանցկացրեց։ Այսօր սամադրական դատարան լարլա չգիտեմ ինչ ասկից օրենքներից է խոսում։ Այս ամբողջ տարիների ընթացքում մի անգամ օբյեկտիվ քննություն են կատարել։ Հա՞։ Այս ժողովրդի այդքան, մենք այնքան փաստեր էինք ներկայացրել, որ դա սամադրական դատարանը այս փախտելու տեղ չուներ, բան դրեց, որ մեկ տարվա ընթացքում Քոչյան Ռոբերտի վստահության հանրաքվե պիտի անցկացվի, չարեցին։ Բայց այդ ապրիլյան դեպքերը դրա հետ կապված է ապրիլի 12-ին 13-ին։ Ժողովրդին ծեցեցին։ Պարոն Հարությունյան, մարտի 1-ի գործով բազմաթիվ առանցքային դեմքեր նույնպես, օրինակ Սեդա Սաֆարյանը փաստաբաններից ասում է, որ անհասկանալի պայմաններում կամ արտագաղթել են, կամ մահացել են, կամ սպանվել են, վերջերս էլ հավանաբար ինքնասպանություն գործեց Հայկ Հարությունյանը այդ դեպքերի ժամանակ։ Նույն մենք չենք կարող ասել, հավանաբար մենք չենք կարող ասել, այսպես ա եղել, թե այնպես ա եղել։ Ամեն դեպքում քննությունը ցույց կտա, փաստը նաև, որ այդ մարտը չկա, կարևորագույն վկան չկա։ Այսպես ասեմ, ես հասկացա ձեր հարցը։ Ես հասկացա եւ այո, այն որ դատարանը այսօր Քոչարյանին ուրեմն չի թողնում դուրս, պահում այնտեղ, իր այդ տեղն ա, դեմ պիտի մինչեւ վերջ մնա այնտեղ, դա ճիշտ է անում, որտեւ դուք հիշեք դատարանում նրա պահվածքը, նրա լկտիությունը, դատախազին նկատմամբ ոնց էր արհամարական այսպես բանով, ինքը պետք է ընդեղ մնա, ինքը որ դուրս դրսում լինի, համոզված եմ լուրջ ազդեցություն կունենա ուրեմն նաև վկաների վրա։ Իսկ այդ առումով արժի, որ իրավապահները ուշադրություն դարձան նաև հոկտեմբերի 27-ի գործով առանցքային վկաների կամ մասնակիցների վրա, որոնք կարող են արժեքավոր տեղեկություններ հաղորդել այդ գործով։ Նու համար առաջինը նաև, որ մեկուսարանում այդ դրանց նկատմամբ պետք է զգուշան են, նաև լուրջ վկաներ են։ Ինձ թվում է, որ լուրջ աշխատանքի պայմաններում հնարավոր է, իհարկե հնարավոր է։ Դուք ասում եք, գործը չի կարճվել և պետք է քննվի, այդ դեպքում, օրինակ դուք որպես դուժող չեք փորձում որևէ միջամտություն անել, նորից դիմել, որպեսզի գործի քննությունը։ Ես իմ անձնական կարծիքը ասացի, որ ինչ այս վիճակը նա, ու պարզ է, ուրեմն մենք ինչ կարող ենք անել, մենք այսպես քաղաքական հայտարարություն ենք անում, եթերում ասում ենք, հարցազրույցներում ասում ենք, որ պետք է անպայման հոկտեմբերի 27-ը վերանայվի։ Նոր հանգամանքի խնդիր չկա այնտեղ, նորից եմ կրկնում, ես վարչապետին լեյութուրի մասության մեջ ենք գցել, այդտեղ նոր հանգամանքի չի կասեցվել գործը, այդ անջատված մասով, կազմակերպիչների անջատված մասով, գործը չի կասեցվել, չի կարճվել։ Այսինքն նրանք լրիվ առանց որևից են նոր հանգամանքի կարող են քննությունը շարունակել։ Իսկ ընդհանրապես մարտի Եվ մեր այս հայտարարությունները պետք է անպայման ուշադրություն դարձնեն և վերանայեն։ Բայց նորից եմ կրում, հիմա այսօր այդ համակարգը այնպեսի ծանրաբեռնվածության աշխատում, ես հասկանում եմ, որտեղ նայում են, որտեղ մտնում են լուրջ հանցագործությունը, թալանել են, տարիներ շարունակ կերել են այս երկիրը։ Հիմա ես 2 օր առաջ, ասենք, Մեղրիից եկա։ Ինչ ճանապարհ շինարարություն ա գնում։ Ինչ հրաշալի, ինչ որակով աշխատանք են կատարում։ Ամեն տարի ես տեսել եմ ասֆալտ ոնց են փռում, և այս տարի էլ եմ տեսնում, թե ինչ որակ կա այնտեղ։ Ու գիտեք ինչի՞։ Ինչի՞։ Այդ բանը ճանապարհ շինարարության պետերից մեկը ասել էր, տղերք, առաջ 20% էին ինձնից տանում էին Էնգլխից, չէ՞, տենդեր շահելու համար գաղտնիք չի, խոսում են, որ մինչև 15% ատկատ ա եղել, վերցրել են, որ տենդերը շահել են, դե ասում է 15%, դե հաշվենք, որ մի 15-20% այս գլխից այդ գումարը տանում են, որակներ նա պետք է լիներ, ասում է հիմա չեն տանում, հիմա ոչ մեկին փող չենք տալիս, դնում ենք սենց սիրուն ճանապարհ ենք կառուցում, և շատ լավ ճանապարհ ենք կառուցում,
Ես Մեղրի հատվածներ եմ նայել տեսել, Ղափանի հատվածներ եմ տեսել, Գորիսիններ, Սիսիանիններ, նույնը նաև Արարատի մարզում։ Հրաշալի աշխատանք են կատարում։ Գնացեք տեսեք։ Նրանք հպարտանում են, որ Լիսի հիմնադրամով եւ ոչ միայն, նաեւ Հայաստանում հայկական։ Լիսի հիմնադրամ Երևանից, Արեցին, ինչ էր, մի տարում սա բետոնը սկսեց քայքայվել։ Հարի այդ 275 միլիոնը լափեցին։ Ինչ արեց Քոչարյանը բետ։ Բան չի չշարունակվեց, Քրքրյանը ինչի հետո փող չտվեց։ Ինչու չտվեց։ Չտվեց, որ տեսավ լափում են, գործ չեն անում։ Դրա համար չտվեց։ Մտադիր է շարունակել ֆինանսավորումը։ Իհարկե, նա եթե տեսնա նորմալ աշխատանքը կատարվում, մի կշարունակեր։ Բայց ինչ արեցին, փողը հենց այնպես քամուն տվեցին, 275 միլիոն էին ժամանակ, դա լուրջ գումար էր։ Պարոն Հարությունյան, իսկ այս Սարալանջի մի հատ ճանապարհ, այդ մի հատված բան կառուցեցին, մեկ էլ էս էթա, Երևացողը դա է։ Իսկ ընդհանրապես ինչպես է գնահատում գործող իշխանությունների հետ հեղափոխական գործունեությունը, որտեղ քննադատողներն էլ շատ են, բացի Ռոբերտ Քոչարյանից եւ նրա թիմից։ Հատկապես տնտեսական գործունեությունը։ Ուրեմն ես գնահատում եմ բավարար։ Ես տեսնում եմ բավականին դրական միտումներ տնտեսության մեջ, վերաբերմունքի մեջ, նպատակի մեջ, ես համարում եմ դրական։ Ինչ խոսք, բաց թողումներ լինելու են։ Այդ որ ասում են, բա երիտասարդ դեմ փորձ չունեն, իսկ դա ինձ մեղքն է, հա։ Այդ փորձվածները, Աշոտյանները, մյուսը, այդ փորձվածները ինչ արեցին այս երկրում։ Այսինքն ինչ, այդ փորձվածներին բերեն չնայած նրանք էլ փորձ չունեին, այս հենց օրինակն եմ ասում, նայել անձամբ թող իրա վրա չվեկալ։ Ես նկատի ունեմ հանրապետական կուսակցության, այսպես ասած, լիդերները փորձված էին, նրանք մեր փորձված էին թալանելով, փորձված էին բյուջեի գումարները փոշին տալ։ Ինչ նշանակում Ստեփանավանի սոցիալական ծառայությունում երկու տարում ինչ թիվ ասցին, 300-ականի միլիոն դրամ կերել են։ Ստեփանավանով միացեք մի 30,000 բնակչություն ունի։ Այդ մի երկու տարում ո՞նց կերան այդ փողը։ Այսինքն ի՞նչ անշան, այդ 30,000 մարդու վրա բոլորի վրա փող էին գրել վերցրել, այդ ի՞նչ ճանապարհով արեցին։ Ու լավ խոսում են սրանք։ Ես հասկանում եմ, որ այդ որ գողացել են դրանց մի մասը եկել է հանրապետական կուսակցության անդամավճար են տվել, որ ընտրություններին կաշառեմ իսկ։ Կամ այսքան դատավարություններ, որ մենք Եվրոդատարանում մենք մեր կառավարությունը ուրեմն պարտվում է, արդեն 2 միլիոն դոլարի տուգանքներ պետք է մուծի։ Հանրապետական կուսակցության անդամավճարներից պետք է այդ գումարները տան։ Պարոն Հարությունյան, այդ առումով նաև քննադատում են իշխանություններին, որ բավարար ջանք չի գործադրում, որպեսզի նախկին կոռուպցիոն նետաղմը կոտ չարաշահումները չարաշահողներին պատասխանատվության ենթարկի։ Ընդունում եք այդ քննադատումը։ Ես համարում եմ, որ ֆիզիկապես շատ ծանր աշխատանք չեն հասցնում, բայց համոզված եմ, որ բոլորն էլ իրենց, այսպես ասած, արժանի պատիժը կստանան, պիտի ստանան, ուրիշ ձև չկա, պիտի դասը լինի, որ հետո եկողը, որ Փաշինյանի կառավարությունը, նրանից հետո մեկ ուրիշ կառավարություն, իրենց աչքի առաջ ունենան, որ բյուջեից չի կարելի գողանալ, պետության ղեկավարը իրավունք չունի 8 տարում 4 միլիարդ դոլարի կարողություն կապիտալ դնել։ Քոչարյան Ռոբի։ Նա հերքում ասում է, ես չունեմ, չունեմ բարձր աշխատավարձ ստանում եմ։ Յա, դրա այդ աշխատավարձը ո՞վ գնացել է առյուծ քշում Աֆրիկայում։ Բա չի համաչում, բա պետության ղեկավարը, դու ներկայացնում ես ազգի։ Մենք հպարտանում ենք, որ Մխիթարյանի նման մարդ կա, մենք հպարտանում ենք, որ շախմատ խաղացող ունենք, մենք հպարտանում ենք, որ հայեր ունենք տարբեր բնակավարներում, չէ, այդ բոլորը մեր երկրի հարստությունն է, մեր երկրի պատիվն են բարձրացնում, բայց դու պետության ղեկավար, մի՛ ցույց տուր աշխարհի մի պետության ղեկավարի, որ ինքը գնացել է Աֆրիկայում, կենթանի է խփում, վեր նստում ու նկարվում, այդպիսի օրինակ մեկ ուրիշ երկրում, չգիտեմ, ամենաբան երկրում, հետամնաց Աֆրիկյան երկրի, ուրեմն ներկա եւ նախկին եւ ներկա ղեկավարներից որ ես մեկին ես նրա նախագահության տարիներին երկնիշտ տնտեսական աճանք ունեցել։ Ինչ են ունեցել։ Երկնիշտ։ Դե աճ չի ունեցել, տնտեսությունը նոր է սկսում զարգանալ, այդ երկնիշտ եղավ, բայց հետո ինչ եղավ, 8 թվականից հետո ինչի՞ չեղավ։ Դա կապ չունի, դա իր աշխատանքը չէ։ Տնտեսական ճգնաժամը։ Ոչ, դա չէ, ես դրա համար եմ ասում։ Մինչև այդ ընդհանուր մտնոլորտ
դու գիտե՞ք, որ տարեկան այդ ժամանակ, քոչի ժամանակ, տարեկան 2.5 միլիարդ դոլար գումար էր գալիս Հայաստան։ Այս տրանսֆերներ։ Տրանսֆերներ գալիս էր։ Եվ ի՞նչ էր դառնում այդ գումարները։ Ի՞նչ էր դառնում։ Կանալիզացիա էր մտնում։ Ինչի այդ ժամանակ մեր երկրում սկսեցին զարգանալ միայն առևտրային ձեռնարկությունները, Սիթի Կոչեցյանները, մյուսը սասը բանը։ Այսինքն այդ գումարները իրենք դրսից մարդիկ գնում էին աշխատում, ուղարկում իրենց ընտանիքների համար, որ ապրեն, իրենք այդ գումարները բոլորը խլեցին։ Այդ գումարները չէր գնում ինվեստիցիայի, այդ գումարները գնում էր սնունդ առնեն, կոմունալ վճարներ բանանեն, վճարեն։ Այս ժամանակ մենք անգամ հապարտանում ենք, որ Հայաստանը այն երկիրն է, որ էլեկտրոէներգիայի, ասենք 95% վճարում է լինում, կամ գազի, կամ էլեկտրոէներգիայի, այսինքն բնակչությունը վճարում է։ Բնակչությունը այդ գումարները ոչ թե պետության մեջ ստեղծված գումարներից էին տանում վճարում, այլ դրսի ուղարկած գումարները։ Այդ դրսի գումարները բախշիշ ցանցերը ում ձեռքին էր, այդ գումարները ուր էր գնում, գազը ուր էր գնում, գազի կալոնկաները ում ձեռքին էր, ուր է գնում։ Այսինքն այդ եկած գումարները իրենք բոլորը խլում էին, դնում էին իրենց գրպանը և առևտրային կազմակերպությունները, ինչի, շաքարը մի հոգի կներկրեր, ձեթը մի հոգի ներկրեր, մի քանի հոգով, բանանը մեկը կներկրեր, բերում էին թանկ-թանկ էս ժողովրդի վրա վաճառում, այդ 2.5 միլիարդը տանում, իրենց աշխատանքը դա է եղել, այդ երկնիշ թիվը իրա հեքիաթը։ Այն ժամանակ դա ինչ տնտեսություն է զարգացել այն ժամանակ։ Սպասարկման ոլորտում շինարարությունը։ Ինչ շինարարություն։ Ինչ 40%։ Հա, այդ շինարարությունը ո՞ւմ էր պետք այն ժամանակ, այդ մասշտաբներով, այսպես ասած։ Տնտեսություն պետք է լիներ, էկոնոմիկա պետք է լիներ, գործարաններ պետք է լիներ, մարդիկ գնային աշխատեն, շինարարության վրա էլ էին աշխատում։ Բայց այդ քես շինարարություն 50 պողոտան գնում ես մեռած թաղամասը։ Տնտեսություն չի աճում։ Ընդ որում ասեմ, ոչ որ ասում եմ գերեզմանների վրա կառուցես։ Եթե բարոյական բան էլ կա այստեղ, հարց կա։ Պատուկ միլիարդներ է դրամներով նկատի ունեմ աշխատել այդ տարածքում։ Բգոնի այդ մարդկանց բանի հողի փողը տայեք։ Բայց հացը կուտվի, մի քանի օրինակներ ունենք, ընտանիքներ ունենք, որ չեն դիմացել, մահացել են, թողել երկիրը գնացել են։ Այսօր Եվրոպայի դռները ընկած արդարություն են պահանջում այդ մարդիկ, ու մեր կառավարությունն էլ տուգանքներ ավճարում։ Ա Քոչյան Ռոբերտը իր տղայի գումարները պետք է բերեն տան, Մայրապետյանը, որ փախել է գնացել, իրենք են չէ կառուցել։ Դու կանչեր բերեն, ասեն ինչի, եւ այս իշխանությունները պետք է կանչեն դրանց բոլորին։ Բոլորը ինչի պետությունը պետք է այդ փողը տա։ Ինչի համար։ Դուք տարել եք միլիարդներ եք ստեղծել դրամով, եւ այսօր պետությունը պետք է 2 միլիոն եվրո տուգանք վճարի, ինչի՞։ Եվ մարդկանց կանչեք, այդ ունեցածը ձեռից խլեք, խլել նկատի ունեմ օրինական ճանապարհով, վերցրեք, իրացրեք և այդ պետության հասցված վնասը վերականգնեք, այդ մարդկանց արժանի իրանց գումարները տվեք, կենտրոնից մարդկանց հանեցին, քցեցին դրսերը։ Ինչի այդ մարդիկ ուզում էին կենտրոնում ապրեն, ինչի պիտի գնան 9-րդ մասիում ապրեն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցն էր Հայաստանի ժողովրդական կուսակցության փոխնախագահ Գրիգոր Հարությունյանը։